Հայոց ցեղասպանության հայրամյա գիսեմին Մեծիդան Գիլիգիո Կաթողիկոսությունը աննախադեպ եւ անգյունաթարցային քայլ մարնելով Սիսի պատմական Կաթողիկոսարանի վերաթարցիկը ձով թատ բացածեր։ Երկու դարվան հետևողական եւ դկնաճան աշխատանքների յետ թադը ներգայիս քաղաքական արգելքներ ու թիմաց կգտնվի։ Այս առընչությամբ ասկայն ընդհանուր ժողովը հադուկ նիստոմը ժողովականներուն դրամատրության դակ դրավ Գիլիգիո Կաթողիկոսության ծերնարգած հայ ժողովրդի իրավունքներու հետապնդման աշխատանքները, որոնց Արքին Սիսի Կաթողիկոսարանի թադին մանրամասնությունները։ Զեկույցներ ներկայացուցին դոկտոր Նորա Բայրակտարյան, Դիգինսետա Խդշյան եւ կանադայեն դեսերիզով միացավ թադի գլխավոր պաստապան պրոֆեսոր Պայամ Ախավան։ Դիգե Խդշյան նշեց, որ Հայոց ցեղասպանության հայրամյա գիծով իրականացած կաթողիկոսության ծերնարկներ ունեցած են դեղական քաղաքական ու միջազգային արձականք։ Մանավանդ Հայոց ցեղասպանությունը ճանաչում են հադուցում դանող աշխատանքները, որոնք ակատնագետը գանտիսանա Սիսի տադը։ Այսօր գողքին դե ունեցան շրջանային համակումարներ՝ Միքվայայի հուշամալիրի շինություն, Անտիլիասի մայրավանքի հուշամադուրի վերանորոգություն, Հայոց ցեղասպանության որպերու հիշադակին նվիրված Արամբեզիգյան տանկարանի բացում եւ այլ ծերնարկներ, հայտնեց Խդշյան։ Աբահանտես եկավ դոկտոր Բայրակտարյան, աննշեց թե Սիսի Կաթողիկոսարանի թադական հայցի զույգ տղտաձրարները օրինական թե պատմական դվյալներով կպաստարգեն, որ Գիլիգիո Կաթողիկոսությունը օրինական իրավադերն է Սիսի Կաթողիկոսարանին։ Անշարունակեց, որ թադը հետապնդող օրինական հանձնախումբին հիմնական նպատակն էր թադը փոխադրել Եվրոպայի մարդկային իրավանց թադարան, սակայն այդ մեկը իրագործելու համար պետք էր նախ թրքական սահմանադրական թադարանեն անցին։ Դոկտոր Բայրակտարյան մանրամասնությամբ խոսեցավ թադի հանգրվաններու մասին եւ ընդգծեց, որ ներգայիս օրինական հանձնախումբը Վեապար Հայրաբենի նախակայությամբ կնարգած է մեկի ավելի ուղիներ, որոնց մասին պիտի հայտարարվի մոդաբակային։ Զեկուցումներեն ետ դեսերիզի ճամփով ելույթ ունեցավ պրոֆեսոր Պայամ։ Ան համաբարփակ բացադրություն տվավ Հայոց ցեղասպանութենեն ետ Թուրքիո պետության վարած քաղաքականության մասին, որ գզրգեր փոքրամասնությունները իրենց իրավունքներ են և օրենքներ գմշագեր խելելու համար անոնց քույքերը։ Ան նաև խոսեցավ պրոֆեսոր Տաներ Ակչամի աշխատանքներուն շնորհիվ Երևան ելած նոր փաստաթուղթերու մասին։ Ան նշեց, որ Կաթողիկոսարանի պատրաստած տղտաձրարը ամբողջական է և քաղաքական ճնշումներ պիտի չգարենան գասեցնել թադին հետապնդումը մինչև իրավունքին վերադարձը։ Սիսի Կաթողիկոսության նորվածներու բահանջքին շատ բնական է, որ Եվրոպայի խորհրդի թադարանը առաջին հանգրվանին պիտի մերժել։ Ուստա եմ, որ հաջորդ անգամին, եթե ոչ հաջորդին, երրորդ անգամին դիմելով դարձյալ, անգասկաց, որ մենք պիտի գրնանք արդյունքի մահացնել։ Քանի որ արդեն այս տեսակ բահանջներու շարանը ոչ թե միայն հայության կողմին, այլ զանազան ուրիշ ժողովուրդներու կողմ է գա, և մանավանդ Թուրքիո բարակային, Թուրքիան ուրիշ շատ գրոնական պետրոններ գրաված է կամ քանդած է, ուրեմն ես կարծեմ, որ պիտի ընդհանուր առմամբ մարդիկ պիտի ունենան այդ կարծիքը, որ սկսին իրենք գալ ուրիշ կողմերյալ այս բահանջները ներկայացնել։ Իսկ ինչ կվերաբերի դարձյալ ասեմ, ես եվրոպական թադարանի խնդրով, ես վստահ եմ և հույս ունիմ, որ Եվրոպական թադարանը վերակննելով որ դարձյալ պիտի ընդունի։ Շատ բնական է, որ Թուրքիո պետական իշխանության թադարանները պիտի մերժեն, նույնիսկ քննել, նույնիսկ ընդունել, քննարկել, բայց չեն գրնար հարադև մերժել, Եվրոպական թադարանն էլ հարադև չի գրնար մերժել։ Մենք պետք է շարունակենք և մեր ուժերը կենտրոնացնենք։ Ես ուզեմ անդրադառնալ Վեհապար հոր կողմէ բացված թադը Սիսի Կաթողիկոսության առնչությամբ։ Այս թադը 2015-ին հայրամյակի առիթով հաստատվեցավ, և մենք, որ 100 տարի կբահանջենք, այսօր անցանք իրավական սրահը, և հոն սկսանք իրավական կետնի վրա հետամնդել մեր ասքին թադը։ Եվ ասի առաջին անգամ լարով կբադահի, որ 100 տարի ետքը առաջին անգամ լարով, և աս քաչ և իմաստուն քայլը ադենին էր, որ այլևս մենք փոխենք մեր ասքին ուղին դեպի իրավական
սրահ։ Ավարդին նորին սուրբոզություն դեր արամարա Չինգաթոյգոս եզրափակեց նիստը, հաստատելով, որ այս տարին աշխատանքները իր գյանքին ու աշխատանքի մեջ կարևոր դեղ կրաված են։ Նորին սրբությունը ընդգծեց, որ այս տարը Մեծիդան Գիլիգիո Գաթոյգոս չան փոլոր դարակրյալ գաթոյգոսներում ոգիով թրծված է, որովհետև անոնք փոլոր գավադային այս տարին։ Վեապար Հայրաբեդը նշեց, որ մեր մահանչադիրական ոգին գժարանքեն կանոնցմէ։ Այս տարը ոչ միայն Կաթողիկոսարանին, այլ հայ ժողովրդին ու հայրենիքին թատն է, նշեց Հայրաբեդը, ընդգծելով, որ թատին պահանջ կհադուցում չէ, ինչպես որ զրբարդած են շատեր, այլ հողային պահանջ։ Մենք հող կպահանջենք, շեշտեց Հայրաբեդը։ Ժողովը դիտեց նաև թատին մանրամասնությունները ներկայացող դեսերիս և ունեցավ քննարկման նիստ։